Կրթական գերատեսչությունում պարգևատրում են տարվա լավագույն ուսուցիչներին, որոնք համավարակի երկար ու ձիգ ամիսներին կրթությունը հետաքրքիր դարձնելու համար տարբեր ծրագրեր էին մշակել ու գործարկել։ Առաջին շնորհակալագրերն ու նվեր համակարգիչները բաժին հասան Աբովյանի ու Ակունքի դպրոցների մաթեմատիկայի ուսուցիչներին, որոնք համավարակի օրերին շատ արագ օնլայն հարթակ էին ստեղծել ու աշակերտներին խնդիրներ լուծելու այլ ընտրանք առաջարկել։ Տեղադրվում էին որակյալ նյութեր, տեսանյութեր, մեր հեղինակած տեսանյութերը, պրեզենտացիաներ, որոնք ավելի մատչելի, հասկանալի և պարզ էին դարձնում ուսումնական նյութը, և սովորողը կարող էր իր համար ավելի հարմար ժամանակում մտնել, մուտք գործել համակարգ, այնտեղ ուսումնասիրել ներկայացված նյութերը։ Համակարգի միջոցով աշակերտների դասապրոցեսին հետևել են 24-7 ձևաչափով։ Հաջողած ծրագիրը հնարավոր կլինի կիրառել նաև մյուս ուսումնական հաստատություններում, հեռավորային դպրոցներում, որտեղ օրինակ մաթեմատիկայի ուսուցիչ չունեն։ Աշակերտների արձագանքը եւ մեր գործընկերների եւ ծնողների հավաստեցին, որ իսկապես այսպես շատ ավելի հարմար է կազմակերպել հեռավար ուսուցումը այդ ձևաչափով, եւ մենք որոշեցինք մեր փորձով կիսվել մեր գործընկերների հետ։ Շիրակի մարզի Ղարիբջանյանի միջնակարգ դպրոցի ուսուցչուհին էլ պարգևատրվեց մեդիագրագիտության ծրագրի համար։ Դպրոցում խմբակ է ստեղծել, աշակերտներին սովորեցրել, ինչպես տարբերել կեղծ լուրը իրականից։ Մարդիկ դառնան ավելի գրագետ, որպեսզի կարողանան վերջնական արդյունքում ունենան սեփական կարծիքը ամեն ինչի վերաբերյալ։ Նախարարությունը մրցույթի մասնակցության 53 հայտ է ստացել, հաղթել է 41 ուսուցիչ։ Ուսուցիչների նորարարական մոտեցումները գնահատել է հանձնաժողովը, ոչ միայն նախարարության, հասարակական կազմակերպությունների ներկայացուցիչներ, այլև աշակերտներ։ Գնահատելուց հաշվի ենք առնում այդ ծրագրի շարունակականությունը, այդպես բյուջեն ենք հաշվի առնում, թե կար այդ ծրագիրը իրականացվի կամ ինչ-որ իմաստ կա դրա մեջ, թե ոչ, այդպես գնահատեցինք։ Ծրագրի հիմնական նպատակն է, որպեսզի մենք ոչ միայն ճանաչենք այդ լավագույն ուսուցիչներին, տնորեններին, մանկավարժներին և մյուս մասնակիցներին, բայց նաև խրախուսենք ու տարածենք նրանց փորձը։ Հաղթած բոլոր ծրագրերը նախարարությունը տեղադրել է պաշտոնական կայքում, այդպես կփորձեն խթանել նորարարական լուծումներով կրթական ծրագրերն ու դրանք կիրառել տարբեր ուսումնական հաստատություններում։ Քրիստինե Ոսկանյան, Տիգրան Բաբայան, Լուրեր։